Bağlıydı, maskemizden iyi gösterdik. Ուբեսան մեմիտ միտա մոգիլոցատ, դրամանդելի պեստիվալից կաղսնա սիմբոլու ուր երոման պեստիվալս, մանց մինց լոստ պիլիսիս սախմցիպո ունիվերստետի, իս ունիվերստետի ռոմլիս սատավեպտանած իտգեն չէնի, ոլազը դիդի կարտվելի մեծներևի, մոմովալի նամդուլատ հեպոտունիս մեծներևաս ինուվացիևս, տեկնոլոգիևս, դա չոնդի ձանիամ նիշտոլովանիարը մակսիմալ ուրատ մետի ախլ գազդայիվոս չարտուլի մեծներևաշի ծամոցղեպատ առոգործ մոգեղսեն էպատ թավրովա գամովիտա ինիցիատիվիտ, ու ախլոս մոմովոլշի գավոր մագդես դա պինասեպար ոմելից սախմցիպով լուջեիտան չայիտեպա եստի էրեպիստա տեկնոլոգի էպիս կանատլեպիս դա պինասեպիս Հեգիոնշի ծենտրի համդույլի հաբի գանատլեպիս մեծնի էրեպիստա տեկնոլոգի էպիս մի մարդուլեպիտ։ Մե կավեցանի դղեմանդել կամոպենաստավ նախետու ռամդենի նիչէ էրի ախալգազդախավ, չոյն կեղանաս ծալիան միշտոլովանիարով մեծնի էրեպի